Լուծեն խնդիր 248-ը, ապրանքի գինը 5600 դրամներ, այդ գինը նախ բարձրացավ 10%-ով, ապա իջավ նույնքան տոկոսով, նախնական գնի համեմատ ավելի թանկ, թե ավելի էժան դարձավ ապրանքը, որպեսզի ապրանքի գինը բարձրացնենք 10%-ով, պետք է նախ գտնենք այդ գնի 10%-ը, 5600 անգամ 10% բաժանած 100% հավասար է 560 դրամ։ Հիմա բարձրացնենք գինը, 5600-ին գումարենք 560, հավասար է 6160 դրամ։ Հիմա ստացված այդ նոր գինը, 6160 դրամը, պետք է իջեցնենք 10%։ 10% իջեցնելու համար նախ պետք է գտնենք 6160-ի 10%-ը։ 6160 անգամ 10% բաժանած 100% հավասար է 616 դրամ։ Հիմա իջեցնենք գինը, 6160-ից անենք 616, հավասար է 5544 դրամ։ Ինչպես տեսնում ենք, նախնական գնի 5600-ի համեմատ ավելի էժան դարձավ ապրանքը, 5544 դրամ։